իմ մեթոդաբանությամբ եւ ձևաչափով։ Հոգնել են լրագրողները Մանասյանի մեթոդաբանական ու ձևաչափային ձևակերպումներից։ Հնարավոր է կարճ ասեմ։ Ուզում եմ, որ մի պահ հարցերին հստակ պատասխանի, որն է եզրակացությունը։ Սրբազան անունը ստացած շարժման ակցիաների ժամանակ մարդու իրավունքներ խախտվել են, թե ոչ։ Ես արձանագրել եմ ինքս, այդվում անձանց կողմից ինձ ներկայացրած տեղեկատվության և որոշակի փաստերի համադրման արդյունքում, այո, ուժի գործադրման դեպքեր, որոնք իմ կարծիքով համաչափ չեն եղել։ Միպի ասածը, եթե փորձենք պարզ ձևակերպել, հետևյալն է. Հավաքների ժամանակ ոստիկանների կողմից եղել են անհամաչափ ուժի գործադրման դեպքեր։ Նորից ասեմ, ես քաղաքական գործիչ չեմ, որպեսզի կարողանամ քաղաքական գործչին բնորոշ եղանակով պատասխանել։ Ըստ Մանասյանի, ոստիկանությունը իր հարցերին էլ դեռ չի պատասխանել։ Ինչ հատուկ միջոցներ են կիրառել հունիսի 12-ի հավաքին։ Հավաքի ժամանակ արգելված Զարիա 3, թե թույլատրելի Զարիա 2։ Մեզ դեռևս այդ տեղեկատվությունը մանրամասն չեն փոխանցել։ Այս փուլում չեմ կարող ասել, այս փուլում սպասում ենք իրանցից տեղեկատվությանը։ Հունիսի 12-ի հավաքից ավելի քան 1 ամիս է անցել։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը պատասխաններ դեռ չունի, ունի հատուկ միջոցների կիրառման հետ կապված կասկածներ ու հույս, որ ներքին գործերի նախարարությունը իր հարցերին կպատասխանի։ Ձեզ էլ են կոպիտ ասած ցրել կներեք կոնֆերանսը։ Չեմ կարծում այս պահին, որովհետև պարտավոր են մեր պարզաբանման պահանջներին պատասխանել։ Մի օր, երբ ՆԳՆ-ն պատասխանի, լրագրողներն էլ կունենան այդ պատասխանը։ Միպը խոստանում է ասել, թե իրեն ինչ են պատասխանել ոստիկանները։ Սա ժողովրդավարության բաստիոնի իշխանությունն է։ Սրբազան շարժման հունիսի 12-ի հավաքի ժամանակ անհամաչափ ուժ թույլատրված կամ չթույլատրված միջոցներ կիրառելու մասին։ Արփիս Քեսյան, Վահագն Մխիթարյան, Հայլուր։